Իրապես անկախ եւ արդյունավետ արդարադատություն հնարավոր չէ ունենալ առանց հզոր բարձրագույն դատականատյանի։ Վճռաբեկ դատարանի նախկին նախագահ Հովհաննես Մանուկյանի դիտարկումն է։ Այսօր գործող համակարգը նա հնարավորին սաղավաղված է համարում, համոզված է, գերագույն դատարանի ստեղծմամբ կմիավորվեն սահմանադրական եւ վճռաբեկ դատարանները, մենք կունենանք իրավական անվտանգության ավելի բարձր մակարդակ։ Դատարաններ, որոնք ըստ էության դատական իրավաստեղծության աղբյուրն են, այսինքն դատական նախադեպեր են ստեղծում, որոնք էական նշանակություն ունեն ոչ միայն դատական պրակտիկայի ճիշտ ձևավորման և միասնական ձևավորման համար, այլ նաև նշանակություն են հայկական իրավունքի զարգացման համար։ Եվ այն, որ մենք ունենանք մեկ միասնական դատարան և իրավական քաղաքականությունը կլինի ավելի որոշակի և ավելի հստակ, սա միանշանակ անդրադառնում է մեր երկրի իրավական անվտանգության ամրապնդմանը։ Դատարանների միավորումը շատ պարզ և կարևոր ազդեցություն կունենա դատարանների ու դատավորների անկախության ապահովման վրա։ Վերջապես երրորդ իշխանությունը կունենա արժանապատիվ բարձրագույն ատյան, նկատում է Հովհաննես Մանուկյանը, այլ ոչ կրտած մի կառույց։ Ներկայիս վճռաբեկ դատարանի դերը խիստ նսեմացված է համարում բանախոսը։ Ինչի հետևանքով մեր դատական միասնական պրակտիկան սկսել է կաղալ և վճռաբեկ դատարանի որոշումների մակարդակը, ես կարծում եմ, որ այն չէ, ինչ իրականում պետք է լինի։ Ըստ Հովհաննես Մանուկյանի, սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը ճիշտ ուղու վրա է։ Գերագույն դատարանը, այո, պետք է ստեղծել հենց այն կարևոր նպատակի համար և այն կարևոր պատճառով, որպեսզի չլինի կառավարելի և հաշվետու բարձրագույն դատականության և ընդհանրապես որևէ հաշվետու դատարան երկրում չլինի։ Մենք հաշվետու և կառավարելի դատական համակարգ ունեցել ենք վերջի 30 տարվա ընթացքում և այնպես չի, որ լավորից ենք այսօր այս փոփոխությունները փորձում իրականացնել։ Հսկայած ավալ համակարգի փոփոխություն սուբյեկտիվ անձնական նպատակներով, սահմանադրագետ Գոհար Մելոյանի գնահատականն է սահմանադրական և վճռաբեկ դատարանները մեկ ատյանում միավորելուն։ Ըստ նրա, իշխանությունն ամեն գնով ոտնահարելով գրված և չգրված սկզբունքները փորձում է լուծել յուրային սահմանադրական դատարան ունենալու հարցը։ Որևիցե իրավական հիմնավորում հայեցակարգեր չեն ներկայացվել, որոնց վրա հիմնվելով, որտեղ կներկայացվեն այն հիմնական կոնցեպտները, այն հիմնական ուղիները, որոնք և այն հիմնական նպատակը, որի նպատակով այսպիսի գլոբալ փոփոխությունը իրականացվում է։ Նույն մասնագիտական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի այն գիտական հատվածը իրենց մտահոգությունները բարձրաձայնեցին և այս հարցը համաձայն, որի պետք է վճռաբեկ և սահմանադրական դատաները միավորվեն, ընդունվել էր 7-8 ձայների հարաբերակցությամբ։ Իշխանությունների կողմից դատարանների միավորման վերաբերյալ ավելի շատ պոպուլիստական բնույթի հիմնավորումներ են ներկայացվում, նշում է Գոհար Մելոյանը, իսկ այստեղ կարմիր թելի պես անցնում է դատարանների հանդեպ վստահության վերականգնման գաղափարը։ Զուտ սահմանադրական դատարանի և վճռաբեկ դատարանների նկատմամբ հանրության անվստահությունը իհայտ եկել այն դեպքում, երբ բնականաբար պրակտիկայում բոլորիս էլ հայտնի է, որ ընդհանրապես հանրությունը առավել շատ առնչվում է ստորին ատյանի դատարաններին և հիմնական խնդիրներն ու մտահոգությունները հանրության միտված են լինում ստորին ատյանի դատարանների նկատմամբ։ Սահմանադրակետը համոզված է, որ երկրում իրավական ամենաթողությանն ենկականատես լինում։ Արդյոք իշխող ուժը պատրաստ է այս գլոբալ լրջագույն փոփոխություններն իրականացնել, որովհետև իմ կարծիքով, հա, իմ գնահատմամբ սա մեր հիմք է հանդիսանելու մեկնարկ ետրվելու հերթական իրավական վախանալիա վիճակի։ Հասմիկ Օհանյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։